Ցուցակադրերում Լորինը պատմամշակութային հայտնի ու անհայտ կոթողներով, գեղեցիկ բնաշխարով ու կոլորիտային կերպարներով, իսկ լուսանկարների հեղինակները ոչ միայն պրոֆեսիոնալներ են, այլ նաև մարդիկ, որոնք տեսել գնահատել են բնության գեղեցկությունն ու ներկայացրել հանրությանը։ Լոռու մարզպետարանը դեռ ամիսներ առաջ Լորին այսօր խորագիրը կրող մրցույթ էր հայտարարել, որին կարող էին մասնակցել բոլոր ցանկացողները։ Նկարները տեղադրել Լորի Տուրիզմ Facebook-յան էջում, որ մարդիկ տեսնեն բնության ներդաշնակ գեղեցկությունն ու կան Լորի։ Մեր մարզը որպես լորու մարզպետ են հայտարարել, ինչքան հնարավոր օբյեկտիվ որ դիտարկում ենք, ամենագեղատեսիլ մարզն է, կամ լավ ասենք մարզերից է մեր հանրապետության, բայց խնդիր կա մեր մարզը ճանաչելի դարձնելու, ներկայացնելու։ Այսօր արդեն ամփոփում են մրցույթի արդյունքները, իսկ պայքարը մինչև վերջին պահը թեժ է եղել։ Լորեցի երիտասարդները ակտիվ մասնակցություն են ցուցաբերել։ Շուրջ 60 մասնակցի ներկայացրած սիրողական նկարները տեղ են գտել Լորի Տուրիզմ էջում, իսկ հաղթողները ընտրվել են Facebook-յան հավանումների միջոցով։ Որպեսզի հնարավորինս պարզութապանցիկ լինի, մենք ընտրեցինք հավանումների միջոցով հաղթելու տարբերակը, և բավականին թեժ պայքար էր գնում, և մրցակիցները, մասնակիցները կվստահեցնեն, որ մինչև վերջին պահը, մինչև վերջին ժամերը պարշեր, թե ով որտեղն է զբաղեցնելու։ Արդյունքում 3 մրցանակային տեղեր զբաղեցրածները, որոնք ունեցել են առավելագույն հավանումներ, Լոռու մարզպետի և փոխմարզպետի կողմից արժանանում են պատվոգրերի ու նվերների։ Մրցանակային տեղերից զատ հատուկ մրցանակի են արժանանում մրցույթի մասնակիցներ Վահան Աբրահամյանն ու Ռոզա Մատինյանը։ Մի մասը այցելել այն այդ գեղեցիկ տեսարժան վայրերը, մի մասը ընդհանրապես տեղյակ չի, որ նման գեղեցիկ բնություն ունենք մենք։ Դրա համար այս մրցույթը շարժ արեց էր, որպեսզի այդ գեղեցիկ տեսարժան վայրերը ցույց դնենք հանրությանը։ Եվ քանի որ մեր Լորին ինքը շատ գեղեցիկ, ես մի նախադասությամբ կներկացնեմ, որ թանգարանը բաց երկնքի տակ։ Նկարների մի մեծ մաս ներբեռնեցի, որպեսզի տպագրվեն, ցուցադրվեն և մարզի տարբեր բնակավայրեր և բնաշխար և կենդանական աշխար, իցույց աշխարի տարբեր։ Մարզպետի մրցանակը իրոր ոգևորիչ է։ Առաջին տեղը զբաղեցրած Այդաջան Ջուղազյանին հաջողություն բերել է Յաղդան բնակավայրի լուսանկարը։ Լուսանկարն արվել է Ձորագետի հակառակ կողմից, գյուղն ամբողջությամբ երևում է շրջապատված լեռներով։ Այդան նպատակ ունի իր բնակավայրը ներկայացնելով զարգացնել տուրիզմը։ Նպատակ ունեմ զբոսաշրջային համար մեկ կենտրոն դարձնել Յաղդանը, որպեսզի գյուղական զբոսաշրջությունը ևս մեծ տարածում գտնի, հատկապես Լոռու մարզում։ Բոլոր մասնակիցների առաջնային նպատակը մեր մարզի հրաշք բնությունն ու տեսարժան վայրերը ներկայացնելն է ոչ միայն Հայաստանի բնակիչներին, այլ նաև արտերկրում ապրողներին։ Չնայած շատերս էլ ապրելով Հայաստանում ու հենց Լոռիում չբացահայտված բազմաթիվ անկյուններ ունենք։ Վանաձոր Սպիտակ Ստեփանավան նկարներում քաղաքային ու գյուղական գրեթե բոլոր բնակավայրերն են՝ Լոռվա բնաշխարի, Ձեռակերտ ու Անձեռակերտ հուշարձանների պատկերների վերհանմամբ։ Մեր մարզի տարածքում կային այնպիսի բնակավայրեր, որ թեկուզ մենք լորեցիներս դեռևս առիթ չենք ունեցել բացահայտելու, և սրա շնորհիվ մեր առջև բացվեց նաև այդ տեսահորիզոնը, այդ բացահայտման հեռանկարը։ Ես ինքս ներկայացրել եմ Ստեփանավան քաղաքը, որը Ստեփանավան աչքի է ընկնում իր ճնաշխարհիկ վայրերով, որտեղ ոչ միայն ճնաշխարհիկ, այլ նաև որպես առողջարանային քաղաքել է մեր քաղաքը, շատ լավ քաղաք։ Մրցույթի մասնակիցների հետ Լոռու մարզպետարանը կշարունակի համագործակցել, արդեն իսկ ձևավորված ակտիվների խումբ ունենք, որոնք պատրաստ են բացահայտել ու ներկայացնել մեր մարզը։ Զբոսաշրջային ոլորտը համակարգող փոխմարզպետ Գանե Մարկոսյանը վստահեցնում է, կաջակցեն տարատեսակ միջոցառումների կազմակերպմանը, բայց նաև նոր առաջարկների կսպասեն։ Մենք ակնկալում ենք, որ այն ակտիվը, ով արդեն իսկ ցույց տվեց, որ ոգևորված է իր մարզը ներկայացնելով, ստեղծենք որոշակի աշխատանքային խումբ և նրանց հետ շարունակենք համատեղ ծրագրեր իրականացնելը։ Դա կլինի քայլարշավների կազմակերպում, կլինի համատեղ այլ զբոսաշրջային ու մշակութային միջոցառումների կազմակերպում, որի ֆինանսավորման հարցը մարզպետարանը կվերցնի իր վրա, և սպասում ենք նաև ակտիվ առաջարկների իրենց կողմից։ Ինչ վերաբերում է մինչ այս պահը ձեռնարկված քայլերին, ապա արդեն իսկ հանդիպումներ, քննարկումներ եղել են, նոր գաղափարներ կան, որոնք շուտով կյանքի կկոչվեն։ Դրանցից մեկ օրինակ զբոսաշրջային Լոռի տեղեկատուի ստեղծումն է, որոնք կներառվեն մարզի ինչպես պրոֆեսիոնալ լուսանկարիչների նկարները, այնպես էլ սիրողականները։ Հաջորդ շաբաթվանից նախատեսում ենք սկսել զբոսաշրջային Լոռի նախագիծը ռեպորտաժների։ Դրա շրջանակներում մենք առաջարկել ենք պատրաստի երթուղիներ Լոռու մարզի համար, որտեղ ներգրաված կլինեն թե ծառայություններ մատուցողները, թե պատմամշակութային վայրերը։
Դատավակոպյան, Թերեզ Հայրապետյան, մոլորակ։